Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Ասում են, ձեր կյանքի վերջում աշխարը պիտի դառնա ավելի լավը, որովհետև դուք եք այնտեղով անցել։ Եթե գիտեք ինչ պետք է անել աղետների ժամանակ, դուք կարող եք կյանքեր փրկել։ Առաջին հերթին ձերն ու մերձավորներին, անհաջողության վերջին աստիճանը հաջողության առաջին աստիճանն է։ Խուճապը կարող է ավելի մեծ ավերածություններ պատճառել, քան բուն աղետը։ Հաճախ մենք խուճապի մեջ ընկնելով մտածում ենք կյանքից անժամանակ հեռանալու մասին, հարազատներին կորցնելու մասին, նրանց այլևս չտեսնելու մասին, իսկ գուցե այս ամենը մեզ հաղորդագրություն է, որպեսզի մենք էլ ավելի սիրենք և գնահատենք առանց այն էլ մեզ ժամանակավոր տրված կյանքը, էլ ավելի շատ գնահատենք ու սիրենք հարազատներին, մարդկանց, շրջապատը, աշխարը։ Մենք վախով ենք դուրս գալիս խանութ, երկու դիմակով, ձեռնոցով, գնում ենք մի ամբողջ ամսվա պաշար ու չենք էլ մտածում, որ այդ ամիսը շատ արագ է անցնելու, իսկ հետո, հետոն էլ պարզ չի, քանի որ Աստծո գործերն անքննելի են։ Բոլորս ենք խուճապի մատնվում, մեկը մի քիչ շատ, մյուսը մի քիչ քիչ, իսկ գուցե երկրագունդը պարզապես մեզ մտորելու հնարավորություն է տվել, ինչ անել, ինչպես ապրել, ինչպես հաղթահարել համաճարակը, առաջին հերթին խորը շունչ քաշենք և հանգստանանք, զգանք մեզ Տերը ստեղծված իրավիճակի, սկսում ենք հասկանալ, ինչի համար ենք մենք ապրում, ում համար ենք մենք ապրում, հանուն ինչի ենք մենք ապրում, չէ որ մենք վազում ենք, անընդհատ վազում ենք, և այդպես էլ ոչ մեկս չենք հասնում մեր երազանքի լեռան գագաթին, ու պարզվում է, որ մենք վազել ենք ոչ թե լեռնի վեր, այլ լեռան շուրջը, քանի որ վերև վազելը դժվար է, իսկ մենք պետք է անընդհատ շարժ ցույց տայինք։ Մենք հստակ չգիտենք, որտեղից է եկել կորոնավիրուսը, մեզ այդքան էլ հետաքրքիր չի, ավելի լավ է մենք մտածենք, որ սա հաղորդագրություն էր մոլորակի կողմից, ով մեզ ասում է, կանգ առեք մարդիկ, կանգ առեք, տեսեք, թե դուք ինչ օրն եք գցել երկիր մոլորակը, դուք վերջնականապես կսպանեք մոլորակը, եթե շարունակեք այսպես վազել, չէ որ ես ձեզ ապրելու հնարավորություն եմ տվել, իսկ դուք, ինչպես եք վարվում դուք ինձ հետ։ Մոլորակը մեզ հուշում է, որ մենք գոյություն ունենք, քանի որ ինքն է մեզ թույլ տալիս։ Լսել եք, չէ, մարդն ասում է ժամանակը շուտ է անցնում, ժամանակը քմծի ծաղ է տալիս և ասում, դու ես շուտ անցնում։ Մի գուցե նայենք այս իրավիճակին դրական կողմից և ասենք, որ կորոնավիրուսը մարդկությունը փրկեց հերթական համաշխարային պատերազմից։ Ամբողջ աշխարում երկրների միջև իրավիճակը հասել էր լարման գագաթնակետին, իսկ համաճարակը կանխեց սպասվող պատերազմը։ Եթե հետ նայենք, կորոնավիրուսից առաջ մոլորակի կողմից ունեինք նաև այնպիսի հաղորդագրություններ, ինչպիսիք էին մեծ հրդեհները, հրաբուխները, փոթորիկները, բայց այդ ամենը մեզնից հեռու էր, և մենք դա ընկալում էինք որպես հերթական մի լուր, իսկ մի քանի օր անց պարզապես մոռանում էինք, և ստացվում էր, որ աղետը վնասում էր նրանց, ովքեր դրա մեջ էին, իսկ կորոնավիրուսը եկավ և ասաց. Ես չեմ ճանաչում ոչ ազգություն, ոչ կուսակցություն, ոչ սեռ ու տարիք, ոչ աղքատ ու հարուստ, և երկիր մոլորակի վրա ամենքդ պիտի խոսեք իմ մասին և վախենակ ինձանից։ Շատերը սկզբի օրերին ծիծաղել ենք, ասել ենք, որ դա մեզ չի հասնի, դա մեզ չի վերաբերվում, և երբ հասել է մեզ, սկսել ենք խոսել ոչ թե նրա մասին, այլ ինքներս մեր, մեր անձի կարևորության, և այստեղ հասկանալի է դառնում, որ համաճարակը հասել է իր բուն նպատակին, մենք դադարել ենք վազել, մեզ համար այդքան կարևոր դարձած կյանքի վազքի մարաթոններում, և այս ամենի մեջ մենք սկսել ենք տեսնել ինքներս մեզ, ինձ լավ պահեմ, չվարակվեմ հանուն երեխաներիս, ինձ որ մի բան պատահի, ընտանիքս չի դիմանա, ես իմ մասին չեմ մտածում, այլ ընտանիքիս, և համաձայնեք, որ մենք մեր գիտակից կյանքում երբեք ինքներս մեր մասին այսքան չենք խոսել և մտածել, ընկալեք և սիրեք երկիր մոլորակը, ձեր գյուղն ու քաղաքը այնպես, ինչպես սիրում եք ձեր տունն ու ընտանիքը, և այդ ժամ կորոնավիրուսը կհամարի իր առաքելությունն ավարտված և կհեռանա։ Առողջ եղեք։Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուսով եմ լավ եք, ուզում էի այսօր ձեր հետ կիսվել
որոշակի թարմ տեղեկատվությամբ, ինչպես նաև խոսել որոշ հարցերի շուրջ։ Ինչպես գիտեք, երեք դժբախտաբար ունեցանք մահվան դեպք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, մեր ավակ սերնդի մի քաղաքացու, մոտ կար նաև կորոնավիրուսային հիվանդություն, և քանի որ նրա անամնեզը բարդացած էր այլ հարակից քրոնիկ հիվանդություններով, սրտի ռիթմի խանգարումներով, ճշմամ բարձացումով, մեր վերակենդանացման բաժանմունքի թիմը ցավոք սրտի չկարողացավ նրա կյանքը փրկել, ինչի համար շատ ցավում եմ և ցավակցում եմ նրա հարազատներին։ Նաև այդ դեպքն է ցույց տվեց մեզ, որ հիմնականում բարդությունները առաջանում են հենց մեր տարեց և քրոնիկական հիվանդություններ ունեցող քաղաքացիների մոտ, և շատ կարևոր է հատկապես նրանց պաշտպանությունը վարակի տարածումից, որպեսզի նրանք զերծ մնան վարակվելուց, ինչքան դա հնարավոր է։ Եվ մեր գործողությունները նաև միտված են հենց այդ խոցելի մեր քաղաքացիների առողջության պահպանմանը, և ես նորից կոչ եմ անում հատուկ ուշադրություն դարձնել քրոնիկական հիվանդություններ ունեցող քաղաքացիների, մեր տարեց քաղաքացիներին զերծ պահելով վարակի վարակվելուց։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ 3 տեղի ունեցել մոտ 40 մեր քաղաքացիների մեկուսացումից, եթե կարելի այդպես ասել, դուրս գրում, նրանց մոտ տեստերը եղել են բացական և նրանք վերադարձել են տուն, ինչպես նաև ուզում եմ տեղեկացնել, որ այսօր 10 կրկնակի բացական տեստ ունեցող անձիկ դուրս են գրվելու հիվանդանոցից, և փաստացի կարող ենք ասել, որ ունենք ևս 10 բուժված քաղաքացի, և գումարելով նախկին 18 թվին կարող ենք գումարային ասել, որ մենք ունենք 28, այս պահին ունենք 28 բուժված քաղաքացի։ Մյուս պացիենտների վիճակի վերաբերյալ կարող եմ ասել, որ ունենք 1 ծայրահեղ ծանր քաղաքացի, ում վիճակը շարունակում է մնալ այդպիսին, չկա ոչ վատթարացում, ոչ լավացում, ունենք 1 ծանր քաղաքացի, և մնացածի կյանքին այս պահի դրությամբ որևէ վտանգ չի սպառնում, ինչպես նաև ունենք բազմաթիվ պացիենտների մեծ մասը ասիմպտոմ, առանց սիմպտոմների, թեթև ընթացքով կամ առանց ընթացքի բազմաթիվ պացիենտներ, որոնք պարզապես մեկուսացման մեջ են հիվանդանոցներում կամ հյուրանոցներում։ Նաև ուզում եմ անդրադառնալ 3 և այսօր մամուլում հնչած մի դեպքի, որի մասին ես 3 կառավարությունում տված մամուլի ասուլիսի ժամանակ տեղեկացված չէի, դա 2 ամսական երեխայի վարակման դեպքն է իր մայրիկի հետ։ Ուզում եմ հաստատել, որ նման դեպք կա, և կրկնում եմ, 3 երբ որ ինձ լրագրողները հարց էին տալիս, ինձ պարզապես դեռ չէին հասցրել զեկուցել այդ դեպքի մասին, երեխան ընդհանրապես սիմպտոմներ չունի, մայրիկն է 2 օր ջերմել, և մայրիկն էլ այս պահին սիմպտոմներ չունի, նրանք երկուսն էլ գտնվում են հիվանդանոցում բժիշկների հսկողության տակ, և ամեն ինչ արվում է նրանց հարմարավետությունը հնարավորինս ապահովելու և առողջությունը վերականգնելու, թեպետ նորից եմ կրկնում, որպես այդպիսին վերականգնելու կարիք էլ չկա, հույսում եմ նրանք էլ ժամանակ կլրանալուն պես բացական տեստով դուրս կգրվեն հիվանդանոցից։ Եվ այսպես ամփոփելով այսօրվա թարմացումը իրավիճակի, կարող ենք ասել, որ այս տարի դրությամբ ունենք 329 հաստատված դեպք, 28 բուժված և փաստացի բուժման մեջ գտնվող 300 քաղաքացի, եթե հանում ենք 10 թիվը մեր առավոտյան հրապարակած թվերից, և դժբախտաբար ունենք 1 մահվան դեպք, որի նորից հարազատներին ցավակցում եմ, և կոչ եմ անում հաշվի առնելով նաև այդ խոցելիությունը հատուկ ուշադրություն դարձնել քրոնիկական հիվանդություններ և ունեցող և մեր տարեց քաղաքացիներին, ինչպես նաև պաշտպանել այդ բոլոր կանոնները, որ կան, թե արտակարգ դրության ժամանակ և թե ընդհանրապես, դա տարածության պաշտպանությունն է, իրար միջև շփվելիս, շփումների առավելագույնը սահմանափակումը, ձեռքերի ախտահանումը օճառով կամ սպիրտային հենքով լուծույթներով, քթի, բերանի, խորոչի տպրշտալու, հազալու հիգիենայի ապահովումը, և
փորձենք այսպես ազգովի դիմագրավենք այս համաշխարհային մարտահրավերին եւ դրանից նորից դուրս գանք հնարավորինս վազագույն վնասներով։ Շնորհակալություն, լավ երեք։